նախկի թալանչիների ծախպեր, դղյակները, դղյակները ու փողերը խլեն տան մեզ, կոնքրետ ես 4-ը դղյակ պտի ստանա։ 4? Հաբա հոտասակ չէ, ասում եմ մենք չով ենք բավարարում։ Լավ, մի հատ դղյակը քեզ էլի, չի թրթուր։ Ինչ, հարազատիկ ես ձեռս առնում։ Ես 5 տարի առաջ 4 օր փողոց եմ փագել, որ մի հատ դղյակ ստանամ։ 4 օր փողոց փագող 4-ը դղյակ ստանում։ 3 օր փողոց։ Հալա հասկացա։ 3 օր դղյակ ստանում։ Ես լսի նա։ Իս մարդկա որ էլի քոնոման պայքարել է, բայց փողոց չի փակի, ասեն։ Հալատակերի։ Չէ, լավ բան է, ասո, ավտոյի միջից սիգնալ է տվել։ Հա։ Բանջի ստանում ինքը։ Ոչ, ստանում։ Սիգնալ տապողը ստանում է սիգնալի դեցիբյուլի բարձրությամբ։ Դե չա։ Դեցիբյուլ, երևի ուզում էին ասել դեցիբել։ Երևի ինչ չընդհատես։ Երևի ես քեզ մի հատ հարց տամ։ Ռետորական։ Օրինակ ասենք դու կարծում ես, որ այդ նախկին թալանչիների որ դրյակներ ունեն։ Հա, նախկին թալանչիներ դրյակներ ունեցել։ Հա, իրանք լավ մարդիկ են եղել, թե բա։ Եթե դրյակներ ու փողեր են ունեցել, ուրեմն ո՞վ ված մարդիկ են եղել։ Այսինքն դրյակ ու փող ունենալը դա ված բան է։ Շատ ո՞վ ված բան է։ Դու ինչի ես ուզում ունենաս։ Արա եթե ված ինչի ես ուզում ունենաս։ Այ հարազատ, ասում եմ, էս կավրալի տղ փոխի, էսի փոշ ու մունա լավնած քսի դրա տերը։ Իմ papa փարավոնը եղել, եգիպտացիներին եղել է Էխնատոն, իմ papa անունը եղել է Շեխնատոն։ Ինչ է նշանակում արցանց քահանատեր, այ առաքելական եկեղեցուն կա՞ տես բան։ Մենք առաքելական չենք, որդիակս, մենք պետական ենք։ Ինչու պետք է հավատացյալ մարդը գնացնի եկեղեցի, եթե մենք կարող ենք առաքվել նրա տուն, նա ուղղակի պետք է պատվիրի օնլայն քահանա։ Ինչպես պատվիրի դեր արա։ Այսպես որ թյակ իմ անհավատ հատուկ հավելված կա iPhone-ած եւ Android-ած համար, կոչվում է QQ, կանչեք կգանք։ Հասկացա։ Այսինքն ոնց որ կա, հա, հասկացա, ոնց որ կա, չէ, չէ, կա, չէ, ասենք կանեք։ Դե ասում եմ։ Մենք են կանչեք կգան։ Կարելի է վերցրեք։ Կանչեքը ծառայություններ, ուրեմն մկրտում տանը խոհանոցում, հանրահավաքի կենտրոնում ծառայությունը։ Պսակադրում, վերելակում։ Հա, շնանալու հետ ո՞նց ես։ Օ՜, տեսնում եմ, որ լավ ես։ Դե հայտ շնանալով սպանել եք, շնանալը ո՞րն է, ի՞նչ է շնանալու շնանալը։ Շնանալը այնը, որը էշանալը չէ, հա։ Իսկ էշանալը մեղք չի։ Էշանալը ավելի մեծ մեղք է։ Բայց եթե դրա համար դատ հասներ, ամբողջ ազգին կտանային կփագեին։ Ահա, զվզիցս կախված է ցերմինալը զամենայն, քարտը զկող իր մեջ։ Զկողում եմ Տեր հայր։ Հարվան ջան, որոշել եմ մեռնել, ու դու այդ հարցում պետք է ինձ օգնես։ Ո՞նց քեզ օգնեմ, այն մեղը սպանեմ քեզ։ Որոշել եմ պարկեմ սև քարիտակ, որ սաղդ մախ կտակ։ Դու գիտես, որ դագաղը 3 անգամ ֆրցնողներին չքան փող է տանել։ 30,000 դրամ։ Դու էլ հիմա քանի չես մեռել, կտա գրիբեի այդ գրեն կտակի, ոչ մի անգամ ֆրցնեն քեզ։ Այն մի անգամ ֆրցնեն, իրենք կմեռնեն։ Քիտո չես մեռել ինքեն 3 անգամ ֆրցնեն։ Չի, դա որ գլուխը ֆրա, տան ճամփե մռնա, որ ոչ մեկին հետևից չտանեն։ Այն աշխատ։ Հա, իմ գլուխը եթե հանկարծ չֆրաս, ես ցախ շենքին Բախ անող եմ ինձ։ Ջան, ինք հաճկարեր ենք սարքել, այ աննասուն ուրիշ ազգեր, երբ որ մենք հաճկարեր ենք սարքում, դուք մոբիկ եք մանգալի, իսկ երբ որ մենք մշակույթ ունենք, այ ուրոտներ, ուրիշ ազգեր, դուք վաբշե դրամանակ չկա այդ։ Ու քիչ ես, բայց քեզ հայ են ասում, դու քեզ ոչ մեկից չես գերադասում։ Ես քիչ եմ, բայց ինձ հայ են ասում, ու ես ինձ ոչ մեկից չեմ գերադասում, այլ աննասուն ուրիշ ազգեր։ Մի ամբողջ ազգ այլանդակված, նոր պատերազմ ամեն պահի, ամեն ամիս մահ ու ավեր, ակնթարթներ ցավի, ահի, ամեն
ամեն շաբաթ վիշտ ու ցավեր, ամեն օրը ողբերգություն, ամեն ժամը կսկիզ ու բոտ, ամեն ռոպե չարիք ու թույն, ամեն վարկյան խառնաշփոթ, որովհետև ես հայ տղա եմ, որովհետև ես սիրում եմ մեր երկինքը մուք, ջրերը ջինչ, լիճը լուսե, արևն ամռան ու ձմեռվա վիշապաձայն բուքը վսեմ, մթում կորած խրճիթների անհյուրընկալ պատել սև, ու հնամյա քաղաքների հազարամյա քարն եմ սիրում։